Ողջույն, իմ շատ սիրելի հեռուստատողներ, ողջում եմ մեր շոու հեռուստացրագրի ամենաուղիղ եթերից, ցանկանում եմ լավ տրամադրություն եւ հարասարակ եւս մեկ անգամ ուզում եմ բոլորիդ շնորհավորել անկախ առաջին հանրապետության անկախության տոնի կապակցությամբ մայիսի 28-ն է այսօր եւ իհարկե ցանկանում եմ բոլորիդ անկախական տրամադրություն, տոնական տրամադրություն եւ հարասարակ լավոր։ Մեր շոու հերթական եթերում այսօր նույնպես ունենք մեր տաղավարում հրաշալի հյուր, խոսելու են երաժշտական արվեստի մասին, նրա գործունեության մասին եւ առհասարակ այն ամենի մասին, ինչ կապված է նրա արվեստի հետ։ Իսկ թե ով կլինի մեր տաղավարի հյուրը, այդ ընդամենը որոշ ժամեր վարկյաններ հետո դուք կիմանաք, իսկ այդ հրաշալի վարկյաններն ու րոպեները ուզում եմ պարզապես տեսանյութ լինի մեր եթերում, որից հետո մենք մեր տաղավարում կհանդիպենք մեր հյուրին։ Thank you.
Դե ինչ մենք վերադարձանք թաղավար, ես կարծում եմ երաշտությունը հասու է բոլորիս եւ տրամադրությունը արքա մեր եթերում։ Տվյալային ուզում եմ ողջունել բոլորիդ ներկայությամբ Հայաստանի ժամանած հրաշալի երաժիշտ Գագիկ Ստեփանյանին եւ ասել բարի գալուստ Միացյալ Նահանգներ, բարի գալուստ մեր շոու։ Մենք շնորհակալություն, մենք միշտ լսում ենք գործերը, լսում ենք արվեստը, հիանում ենք, սիրում ենք, վայելում ենք այս կատարումներն առանձնահատուկ շատ հոգեհարազատ են եւ կարծես թե եղավ այնպիսի մի պահ, որ հարմոնը արդեն մտավ մեր իրականության մեջ, ավելի շատ մտավ մեր իրականության մեջ, իշնորիվ Գագիկ Ստեփանյանի, որովհետեւ բարբերաբար այս գործիքի ավելի կատարյալ ձևաչափը նկատում ենք ձեզանից, որը շատ հաճելի է եւ տրամադրող։ Միացյալ Նահանգներում եք ինչ առաքելությամբ, ինչ գործով եւ առհասարակ ինչու եք այստեղ։ Շահ ջան, ժամանել եմ Միացյալ Նահանգներ հերթական արձակուրդս անցկացնելու։ Իմ ընկերների մոտ եմ, Տիգրանի Լևոնի։ Շնորհակալությունս եմ հայտնում ձեզ, քանի որ ինձ հրավիրել եք ձեր տաղավար, անխափան ենթերեմ ցանկանում, ցանկանում եմ միշտ լավ երաժշտական ձայներով ողովված լինի այս տաղավարը։ Շատ լավ է։ Մենք էլ ենք այդպես կարծում, որ միշտ պետք է լինի այդպես լավ տրամադրություն եւ շատ կարեւոր է տրամադրությունը։ Լավ, սկսենք մեր կարեւոր զրույցից եւ առանձնահատուկ։ Մի փոքր պատմություն այս ամենի եւ հասկանալի դարձնենք ժողովրդին, որ սա ակարդիոն չի եւ բոլորին այլ գործիք է եւ ինչն է տարբերությունը։ Տարբերությունը ձայնային, ձայնի տարբերությունն է, որ ինքը ոչ ակարդիոնի է նման, ոչ դաշնամուրի, ոչ ռուսական բայանի, տենց ասեմ։ Ձայնային տարբերությունն է, որը որ շատ հոգեհարազատ է։ Իսկ ինչ ծնունդ ունի այս գործիքը, որտեղից է սա առաջացել առհասարակ։ Գերմանական։ Գերմանական ցագում ունի, շրթհարմոնից առաջացել։ Շրթհարմոնից, շրթհարմոնից առաջացել է եւ որպեսի որ շատ երևի չտանջվեն ձերքի, սարքել են ձերքի համար եւ տարբերությունը։ Քանի տարի է այս գործիքը արդեն ձեզ հետ քայլում է, ոչ թե կոնկրետ էս, այլ առհասարակ գործիքը։ Քանի տարի ինքը կա ընդհանրապես, թե Գագիկ Ստեփանյանի հետ։ Ահա, ինձ մոտ երեքի չարաչորներ են հարցրել այդ մասին։ 6-րդ դասարանից։ 6-րդ դասարանից, իսկ ինչպես սկսվեց այդ ամեն ինչը։ Որտեղից հորմոնը, հորմոնը որտեղից հորմոնը չէ, գրերեք հորմոն։ Որտեղից հարմոնը, որտեղից այդ գործիքը եւ առասարակ ինչու հենց այս գործիքը։ Այս գործիքը ես լսել եմ մեր հարևան Վրաստանից։ Այսական երկրներից կատարողներ կան, լավ։ Վրաստանում հիմնականում օգտագործվում է, հա, իրանց երաժշտական։ Այս տիպի գործիքը, այո։ Լսելով ես նախընտրեցի, որ այս գործիքը պետք է։ Մի քիչ գնանք փոքր ժամանակները դեպի 6-րդ դասարան, հա, գնանք, ուզում եմ մի քիչ գնանք, էլի, որովհետեւ մենք հիմա մասամբ ճանաչում ենք Գագիկ Ստեփանյանին, գիտեն նրա արվեստը, ճանաչում ենք եւ սիրում ենք եւ շատ կարեւորում ենք, բայց 6-րդ դասարանի շատ հետաքրքիր էր, որ սկիզբը լսեցիր հարևան Վրաստանից եւ տասնյակական տարբեր պետություններում հնչողությունից, լավ, հասկանալի է, որտեղից ձեռք բերեցիր գործիքը, որտեղից սովորեցիր։ Իսկ սկզբանե եղել է գարմոնը, թե եղել է ակարդիոն, այդ աշխատը։ Ես ակարդիոն եմ ես ուսուցանվել, սովորել եմ ակարդիոն դաշնամուր։ Այդ ժամանակի ընթացքում արդեն նայելով ոչ թե ինքը փոքր է հեշտ անավագելը, եւ իհարկե շատ բարդ անավագելը, ասես։ Երևի ավելի բարդ, քան ակարդիոնը, հա։ Հա, սրա ապլիկատուրան, դա ասեմ, մի քիչ ավելի շատ բարդ է, փոքր է իմ մատերի համեմատ։ Ահա, բայց ինքը ձայնային այն տվյալներ ունի, որ ես ոչ մի գործիքի մեջ իմ ճաշակով եմ ասում, չեմ գտնում, դրա համար ես նախընտրեցի այս գործիքը։ Այո, շատ հետաքրքիր է, նորից իմ հարցը մնաց անպատասխան։ 6-րդ դասարանից սկսվեց երաժշտական այդ ուղղվածությունը, գործունեությունը, իսկ ո՞ր ժամանակահատվածից արդեն վերափոխվեց գործիքները եւ դա դարձավ արդեն կոնկրետ հարմոնի գործիք, որ ձեր ձեռքում է։ Ձեր կոմունիստական ժամանակաշրջանում, այդ ժամանակաշրջանում, այդ ժամանակվանից արդեն ես սկսել եմ այս գործիքով։ Այն ժամանակները մի քիչ փնովված, ասենք ասեմ, տարբեր ազգերի անուններն էին տալիս, որ ինչու էս գործիքը ընդեղեն կատարում, ամեն գործիքը բոլոր պատկանելությունը ինչու է դարձնում, հա, բոլոր տեղերն է կատարում, բայց արի ուտես, որ մենք էլ իրավունք ունենք նվագելու այս գործիքը։ Բնականաբար,
երաժշտությունը սահմաններ չունի առհասարակ, ես կարծում եմ մանավանդ երաժշտական գործիք է, որը դուք գործիքը բոլոր երկրներում էլ աշխատում են կատարել, արդեն արտացավ այդ գաղափարը եւ բնականաբար մեր մոտ ավելի լավ են կատարում, ինչ որ ճիշտն է, որտեղ մեր հոգուց է բխում այդ երաժշտական ունակությունները, ճիրանափողը մեր մոտ է լինում։ Հիմա հետաքրականը կա Հայաստանում այս գործիքի վերաբերյալ կամ առհասարակ հարմոնի դասարաններ, դպրոցներ, երաժշտական դպրոցներումի նկատի ունեմ, կա դաշնամուր, տարբեր գործիքներ, ջութա։ Իրոք, տարբեր գործիքներ, քամանչա, դոլ, դապ, վերջը այդ գործիքները կան, բայց գարմոն դեռ չկա։ Չկա։ Աշխատանքներ են տարվում, որ լինի, տեսնենք։ Իսկ մասամբ կան աշակերտներ։ Աշակերտներ շատ կա, սիրողներ շատ կան, շատ են զանգում, կարող եք պարապել մեր երեխայի հետ, կարող եք, բայց դեռ հələ որ չկա։ Թող այդ բանակը մի քիչ ավելի հզորանա, մի քիչ մեծանա, որ գործը տեղ հասնի։ Գործը տեղ հասնի, այո։ Լավ, մեզ մոտ հիմա գովազդային կաշդաթար կլինի, մենք դեռևս կմբողջնենք այս գործիքի հիանալի կատարումները մեր տաղավարից։ Սիրով։ Ուզում եմ մեր ժողովրդին տեղեկացնել, որ այսօր տոնական օր է, անկախության տոնական օրն է, սիրելի բարեկամներ, տոնական տրամադրությամբ այսպես դրսևորվեք եւ շատ կարեւոր է մասնակցեք մեր եթերին։ Հիմա մեզ մոտ գովազդային կաշդաթար է, որից հետո վերադառնանք, շարունակենք մեր զրույցը։ Գովազդ մեր եթերում։ 89.50 Օլիմպիկ փողոցում Beverly Hills քաղաքում է գործում Olympic Pharmacy։ Բոլոր տեսակի դեղորայքները, առողջությանը նվիրված բազմատեսակ ապրանքները կարող եք ձեռք բերել Olympic Pharmacy-ից։ Այստեղ ընդունում են Medical, Medicare եւ բոլոր տեսակի ապահովագրություններ։ Դիմեք մեզ եւ ստացեք բարձրակարգ սպասարկում։ Ընտրեք Olympic Pharmacy-ն եւ պահպանեք ձեր առողջությունը։ Հեռախոս 310 Էրիա կոդով 274-80-80 Olympic Pharmacy։ Գլենդելում Սան Ֆերնանդո եւ Չեվիչես փողոցների խաչմերուկում է գտնվում հանրացանոտ Old Gyumri ընտանեկան ռեստորանը։ Հաճախելով Old Gyumri, դուք ոչ միայն կվայելեք հայկական ավանդական համով հոտով ուտելիքները, այլ կվերիշեք Գյումրվա անմոռաց օրերը։ Այստեղ մինչև 80 հոգի համար կարող եք կազմակերպել ցանկացած ուրախ միջոցառում, նաև հոգեճաշ։ Ռեստորանն ունի նաև թուղո ծառայություն։ Ռեստորանի նոր տնօրինություն առաջարկում է գինու եւ գարեջրի համտեսում։ Պատվերների համար զանգարել էկրանի հեռախոսահամարով։ 74-51 North Lancashire հասցեում North Hollywood քաղաքում գործում է AAA Community Clinic-ը։ Բժշկական այս կենտրոնը ծառայում է միայն բարեգործական նպատակով։ Այստեղ ընդունում են հիվանդների, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող օրինական ստատուս ունեցողներին, այնպես էլ ոչ օրինական քաղաքացիներին։ Բժշկական բարեգործական այս կենտրոնում ընդունվում են Medical, Medicare, HMO, ընտանեկան փաթեջներ, ինչպես նաև Obamacare եւ բոլոր տեսակի ինշուրանսներ։ AAA Community Clinic։ Չեղեք եւ երջանիկ։ NV Motors Auto Sales and Leasing ընկերությունն առաջարկում է ցանկացած մագնիշի նոր եւ օգտագործված մեքենաներ ցածր արժեքներով։ 2015 թվականի Lexus CT200 0 down-ի դեպքում ամսական $249 plus tax, 2015 թվականի Toyota Camry SE 0 down-ի դեպքում ամսական $207 plus tax։ Այլ առաջարկների ցանոթանալու համար զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Ֆինանսավորում ենք վարկեր ցանկացած կրեդիտով եւ օգնում վերաֆինանսավորել ձեր ներկա մեքենա վարկը։ Երկար տարիների փորձառություն եւ անհատական մոտեցում յուրաքանչյուրին։ Ցավը, ջղաձգությունը, ոդքերի այտուցն ու վարիկոզ երակները, այրոցքն ու քորը երակային խնդիրների ախտանիշներ են։ Ինչու պետք է դրանք խոչընդոտեն ձեր կյանքի ընթացքին։ Վենա երակային կենտրոնը կոգնի ձեզ ապակինվել։ Կլինիկայում կատարվող բուժումներն իրականացվում են միակ որակավորված հայախոս մասնագետի կողմից։ Թույլ մի տվեք, որ տհաճախտանիշները քողարկեն ձեր կյանքի գումը։ Ամիջապես զգացեք բուժման արդյունավետությունն ու ապրեք լիարժեք կյանքով։ Վենա երակային կլինիկա, արդեն Գլենդելում։ Դե ինչ, մենք վերադարձանք, շարունակում ենք մեր եթերը, հիշեցնում եմ եւս մեկ անգամ, մեզ մոտ տոնական տրամադրություն է, առհասարակ կարծում եմ յուրաքանչյուրի ծրտում կա այս տոնական տրամադրությունը։ Հիշեցնում եմ եւս մեկ անգամ, մեր տաղավարի հյուրն է Երևանից ժամանած հրաշալի երաժիշտ Գագիկ Ստեփանյանը, եւ մենք խոսում ենք նրա գործունեության մասին, առհասարակ այն գործիքի վերաբերյալ, որը հիմնականում նվագում, որի վրա նվագում է Գագիկ Ստեփանյանը։ Խոսքս հարմոնի մասին է, որը շատ գեղեցիկ գործիք է եւ իհարկե շատ հետաքրքիր։ Հնարավոր է գործիքը մոտ դնենք եւ մի քիչ ավելի այսպես
մասնականացնենք հետաքրական դարձնենք, ինչու հետաքրական, որովհետև ինձ համար շատ ակնհայտ եւ շատ անհասկանալի է այս բոլոր լոգոները այստեղ, թե լոգոտիպերը, չգիտեմ ինչին է գրած, հիմա ես փորձեմ կարդամ, բավականաչափ վարպետներին այսպիսի բաներ են տալիս, որոնք ոսկա թիթեղների վրա են, վարպետ երաժիշտ Գագիկ Ստեփանյան շատ լավ է եւ իհարկե ինչ է սա նշանակում, ինչու էսքան ոսկա թիթեղներ եւ էսքան գեղեցիկ անուններ։ Գրիշ ջան, դա կոնտրաբանդա չի, էսի պրոստը։ Չէ, ուզում հասկանամ, ինչու է այսպեսի բան տեղի ունենում։ Ինչ հասանիշ։ Դե իմ երկրպագուններն են, իրանց ցանկությունն են հայտնել, տենց ցանկացել են, որ այդ ոսկեթիթեղները գտնեն իմ գործիքի վրա, իմ մեդ լինեն միշտ։ Բարեմաղթանքներ են։ Բարեմաղթանքներ են։ Գառնուզորը միշտ ինչ են թաշկինակների վրա գրում, կոպցնում ենք, չէ՞, ծառի վրա։ Հա, հա։ Սա էլ խորհուրդ է, որպես հաջողության խորհուրդ, հա, երևի ավելի շատ։ Դուք երաժիշտները շատ հետաքրքիր աշխարհում եք ապրում եւ շատ հետաքրքիր բաներ ազեր է տեղ ունենում։ Չգիտեմ, կարող եք ձեր ժավեշտալի դեպք կապված քո եւ ես գործիքի հետ։ Մի որոշ ժամանակ մի հետաքրքիր պատմություն էի պատմում Քյավառի մասին, Քյավառում տեղի ունեցած այդ պատմությունը ինչ էր տեղի ունեցել եւ շատ հետաքրքիր այդ պատմությունը։ Քյավառ քաղաքում, ահա, գնացել էինք այդ միջոցառման, չէ՞։ Մի հատ տարես պապիկ մոտեցավ, ասում է՝ «Տղա ջան, փող չունես, մի քիչ մեզ գործի հանես այդ բրոշկան խփելես դոշիտ»։ Բրոշկա, այդ շատ հետաքրքիր է։ Լավ, մասա միշտ ես գործիքով ես, դու ակարդեոն չես նվագում էլ։ Չէ, ակարդեոն չեմ նվագում, բայց հետո պետք է իրամ նվագում, բայց պետք է հարցը չի։ Միշտ ես գործիքով ես այդ եւ բարբերաբար շատ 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 եզակի ենք տեսնում ես գործիքը մեր երաժշտական աշխարհում եւ ընդհանրապես շատ եզակի։ Չես ափսոսում, որ շարունակող չկա, թե կան, ես կարող չգիտեմ։ Շարունակողներ իհարկե ես գործիքի Հայաստանում օգտան նվագողներ իհարկե, հա, կան նվագողներ, կան նվագում են իհարկե, որ չէ, որ ես մասսայականացրել են իրենց այս գործիքով, ոչ թե անընդհատես մյուս գործիքից է, մյուս գործիքն են աստում է մյուս գործիքը, հա, այտենց կան, չէ, այտենց կան, ես չեմ սիրում փնովել, թող շատ լինեն, որ լավ ու վատը ճոկվի, այտենց ավելի ճիշտ է, էլի, ահա, ուզում եմ ասել, գիտեք, Գրիշ ջան, ինչ կա, ասենք էսի, էլի, քանի որ մենք ընկերներ ենք վաղեմի, եթերային զրույցը ազատ խոսում, ուզում եմ ասեմ, գործիքները կան, երաժիշտները նվագում են տարբեր գործիքների վրա, հետո դնում են, որ մի քիչ ծափերը ավելի շատ են, ասում են, չէ, ավելի լավ անցնենք ես գործիքի վրա, երևի որ ծափերը մի քիչ ավելի շատ են, բայց այդ ծափերը համար պարապել է պետք հասնել մի հատ կիզակետին, որը որ մենք մեր ամբողջ կյանքը նվիրել ենք, որ եթե լավը պետք լինի, պետք լավը լինի, եթե վատ կատարենք, միանշանակ պետք չի կատարել ես գործիքի վրա ինչ-որ մի գոնում երաժշտություն, ցանկանում ենք, որ ամեն ինչը լինի կատարյալ լինի։ Հետաքրական է, առանձնահատուկ լինում են այսպես, որ երաժշտական գործիքներով կոնկրետ պրոֆեսիոնալ մարդիկ անձինս դուդուկը մեջ բերում արեցինք, լինում են դուդուկի առանձին համերգներ, լինում են տարբեր երաժշտական գործիքներին պատկանող համերգային ծրագրեր, այ ինչու՞ մտածել ես երբևիցե առանձնահատկի քո համերգային ծրագրով մասնակցես, հանդես գաս եւ ներկայացնես քո արվեստը հենց կոնկրետ այս գործիքով։ Այս գործիքով միտք, այս գործիքով միտք կար մեր Մալխասի հետ, ջազի։ Ցանկացա մի 3-ից 4 համար հանձնել այդ դատին։ Դեռ փորձեր չեն կատարվել, բայց նախագիծը կա, որ պիտի լինի դա։ Լավ կլինի եւ մենք էլ միասնաբար կունկնդրենք այդ ամեն ինչը։ Մենք զանգահարում են, ուզում եմ լսենք ողջույն։ Այո։ Բարի ձեզ, լսում ենք ձեզ։ Բարի ձեզ, Շահե։ Այո, այո, լսում ենք ձեզ։ Գրիշ ջան, ես ապտում եմ, ես տեխնալու տեղավորվում եմ։ Ես շատ ուրախ եմ, որ դու այսպես լավ մարտված ես դերում ձեր շուի մասնագետ։ Ին դի թաղությունը չես ունե։ Մեր վախտուրը ես ազադանից եմ։ Ակարջան։ Բայց միջուզը չգնացի։ Ահա։ Ինում ես արեստը, լավ արեստը, որ ես մասնագետ։ Ես իրան թանգանում եմ ամենալավը մեր հայրենի համար, որ ես ինչպես ասեմ ծուտակը ծանգորով էի գործի, եվ ազատանը ավելի լավ արեստն է մեր հայրենի համար, որ ես շատ լավ հնչում էի նրա բերը, մեր հայրենի համար։ Ես նրան մախում եմ ամենալավը, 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 ամենալ
որպես դիտիլավ մասնակ բերում ես դու շտոյի համար, ես կեզան է շատ թենք ու եմ, և ազնապես մեղավախորը, որ լավ նվակում է ազվայտը։ Շատ շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Մեր հայարկի հեբարդ է։ Եղավ, շնորհակալություն, հետաքրքիր արվեստ է և շատ կարևոր արվեստ է և նշանակ շատ գեղեցիկ հնչյուններ ունի և առանձնահատուկ շատ հրաշալի երաժշտական գործողություններ կան, երաժշտական, ի՞նչ ձայնասկավարակ է սա, ի՞նչ ձայնասկավարակ է։ Այս ձայնասկավարակը, եթե ես ցանկանում եմ նվիրել ձեր ստահավարին, ամբողջովին ձեր երաժշտությունները, ձայների զահա և տեսահոլովակը, տեսահոլովակներ կան մեջը նաև, այս ձայնասկավարակում քանի երաժշտություն է, թվով 9 երաժշտություն, ես կարծում եմ այսօր առիթ կունենանք լսելու այս ձայնասկավարակից գոնե մի քանի երաժշտություններ, երկուսն ես ընտրել, և ցանկալի կլինի, որպեսզի լսենք, և տվյալ պահին, քանի որ մենք եթերում ենք, ուղիղ եթերում ենք, և մեզ նայում է բազմահազար հեռուստադիտող, ողջ միացյալ նահանգների տարածքում, և Կանադան և Մեքսիկան ներառյալ, ինչպես նաև ինտերնետային կայքով մեզ հաճախ հետևում են Հայաստանում, Ռուսաստանում, Եվրոպայում, այնպես որ բոլորին կարելի է լավ տրամադրություն հաղորդել և առասարակ լսել լավ երաժշտություն, իսկ մինչ լսելը լավ երաժշտություն, առաջարկում լսել հեռուստադիտողին, լավ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Հալո։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրով լսում ենք ձեզ։ Ես այդ հարմոնի համար էի ուզում ասել այդ երաժշտին, ուղի եթերում եք։ Իհարկե ուղիղ եթերում ենք, տիկին, եթե մենք խոսում ենք, ուրեմն ուղիղ եթերում ենք։ Խոսեք, խոսեք, ջանիկս, խոսեք, ի՞նչ եք հեռուստացույցի ձայնը։ Բանը, մեկ, ես ուրեմն հեղափոխության ժամանակ Ադրբեջանի Գետաշեն գյուղում, այնտեղ մի հատ կին էր նվագում, նրան գարմոն էին ասում, ու շատ գեղեցիկ նվագում էր, և այնտեղ հարցրեց էր, գարմոնը մենակ դու՞ն էր, ասեց ոչ, մեր համաճուղացիների մոտ, շատերի մոտ կա, և բոլորը նվագում են, շատ գեղեցիկ բանա։ Չորս ընտանիքում վեց հատ կա էր, ճիշտ ասում։ Կա, ես գնացել էի հեղափոխության ժամանակ, հանդիպել էի, այո, շատ գեղեցիկ գործիքա։ Ներեգություն ինչ։ Ինչու այնտեղ դա տարածված էր գյուղում։ Ինչ հեղափոխության մասին եք խոսում, կներեք, դա էլ հիշացրեք։ Արցախյան պատերազմ, այո, հասկանալի է, դա հեղափոխություն չէր, կարծում եմ դուք ուղղակի վրիպում էր բառը, ամեն դեպքում շնորհակալություն ձեր ինֆորմացիայի համար, շատ հետաքրքիր էր, լավ, ես առաջարկում եմ տվյալ պահին իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, ամենայն ուշադրությամբ վայելենք մի գեղեցիկ երաժշտական համար, որի հնարավորությունը մեզ կտա մեր շատ սիրելի երաժիշտը, ով ժամանել է Հայաստանից, և տվյալ պահին կարծում եմ այս տրամադրությունը առկա է բոլորի սրտերում և ընտանիքներում, իդեպ ասեմ, նախընտրված երաժշտական տարբերակ կա, և ևս մեկ անգամ Արամ Աստաթյանի երգացանկի ռեպերտուարից կհնչի Սուրբ Սարգիս երգի կատարումը, բայց երաժշտական տեսքով, սիրով վայելենք և իհարկե վայելենք միասին այսօր։
Բրավո, բավականաչափ շատ հետարքիր կատարում էր եւ միանշանակ շատ գեղեցիկ էր եւ լավ է որ հենց այսօրով այս տրամադրությունը արկա է մեզանում եւ իհարկե շնորհակալություն այս երևույթի համար, բավականաչափ շատ լավ տրամադրություն հաղորդվեց, լսենք հերոստալի տողներին, լավ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Քրիստոսյան որտե՞ղ կարող ենք չեք բերել այդ Սիրիա։ Իստուհի մասնագիտացված խանութներում կա, հա, բոլոր որ կարող է, այստեղ չկա դեռ, Միացյալ Նահանգներում չկա, որտեղ ինքը նորա լույս տեսել։ Օ, Միացյալ Նահանգներում չկա, հա, Փաստորեն իմ նվերը շատ արժեքավոր նվեր է, այստեղ գոյություն ունի եւ եզակի մարդկանցից մեկն է, որ ես ունեմ այս նվերը, Հայաստանում է վաճառվում, հա։ Իսկ այստեղ չի լինելու։ Երևի կլինի։ Դա արդեն երաժշտի խնդիրը չէ, դա արդեն բիզնեսը զբաղվողների խնդիրն է։ Ամեն դեպքում այդ զանասկավարակը կա Հայաստանում միջացելի հերոստատող։ Շնորհակալություն գեղեցիկ երաժշտության համար, մենք գովազդային կարճ դաթարի անցնենք, վերադառնանք շարունակեն։ Միջացելի հերոստատողներ, եւս մեկ անգամ հիշեցնում եմ Beverly Oak Center Surgery այս կենտրոնի մասին, այնպես որ բոլոր ցանկացողները կարող են այցելել։ Գովազդ մեր եթերում։ Բարի ազատվել ավելորդ քաշից։ Ashlyn 153 փաունդ է կորցրել Beverly Oak Surgery Center-ում gastric sleeve վիրահատության շնորհիվ։ Այստեղ gastric sleeve-ն իրականացնում են բորցրտվայտ վիրաբույժները հատուկ վճարային ժամանակացույցով։ Ժամանակն է, որ դուք էլ ազատվեք ավելորդ քաշից եւ ունենաք ձեր ցանկալի կազմվածքը։ Զանգահարեք 888 988 եւ օգտվեք հատուկ առաջարկից, որն է gastric sleeve zero down եւ ամսական $233։ Զանգահարեք հենց հիմա 888 988 կամ այցելեք beverlyoaksurgery.com ինտերնետային կայքը։ Միայն եւ միայն մեկ անուն՝ Քամրանե Յադիդի 818-999-99-99։ Պրոմպտ առողջապահական ընկերությունը ձեզ է առաջարկում իր բժշկական հոգատար խնամքը եւ իհարկե բարձրակարգ սպասարկումը։ Օգտվեք այս ընկերության ծառայություններից, պահպանեք ձեր առողջ լինելու կարևորագույն այս հնարավորությունը։ Դիմեք մեզ և միշտ մտածեք ձեր առողջության մասին։ Մենք պատրաստ ենք ձեզ օգնելու։ Պրոմպտ առողջապահական ընկերություն 323-464-03-30։ Dental Circle, ատամնաբուժական նոր կենտրոն Starlight Dental Group-ից։ Hi, I'm Dr. Joseph, the owner of Starlight Dental Group. I welcome you to our new location, the Dental Circle. Dental Circle գործում է Գլենդելի 207 North Central Avenue հասցեում, Implant Root Canal, ատամի հեռացում եւ այլ ատամնաբուժական ծառայություններ։ Հանեցեք Dental Circle, ես Անգելան եմ, ձեզ կօգնեմ ձեր բոլոր հարցերով։ Dental Circle, առողջ ու գեղեցիկ ատամնաշար։ Pure Motors, նոր եւ օգտագործված ավտոմեքենաների լավագույն ընտրանի։ Ընկերություն, որի միջոցով կգտնեք ձեր ցանկալի ավտոմեքենա։ Կրեդիտի մասին հոգ չէ, վստահորեն մոտեցեք։ Հոգնել եք ձեր օգտագործված ավտոմեքենայից։ Կրկին հոգ չէ, մենք կօգնենք ձեզ այն փոխել նորով։ Կատարում ենք ֆինանսավորումներ, առաջարկում ենք մատչելի արժեքներ, սպասարկում ենք շատ արագ եւ հարմարավետ։ Pure Motors, 2805 Burton Avenue, Burbank. Դիմեք մեզ։ Հին Երևանը նոր առաջարկով։ Այսուհետ Old Yerevan ռեստորանում ձեզ սպասվում են հաճելի երաժշտական երեկոներ Նաիրատեր Կարապետյանի, Արինե Մովսիսյանի եւ Վարդանի հետ միասին, հյուրընկալ եւ յուրօրինակ սրահ։ Իսկ ուտեստերի համի մասին հարցրեք հարևաններին։ Old Yerevan ռեստորանը տարեկան։ Դե ինչ, մենք շարունակում ենք մեր եթերը, իմ շատ սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ հիշեցնում եմ մեր տաղավարում հրաշալի տրամադրություն է մեզ մոտ Հայաստանի ժամանած հրաշալի հյուր ունենք երաժիշտ Գագիկ Ստեփանյանն է, որի գործունեությունը բավականաչափ արդեն հայտնի է եւ իհարկե քիչ առաջ վայելեցինք այս հրաշք հարմոնի երաժշտական հնչյունները իշնորիվ ծիրված երաժշտի։ Լավ, ես գիտեմ, որ այսքան տարվա ընթացքում բավականաչափ երկար աշխատանքներ տարար, գործունեություն ծավալեցիր հենց այս բնագավառում, արվեստի հետաքրական գործունեություն բնականաբար, եւ շատ կարեւորվում է, որ հաշվի առան այս ամենը եւ քեզ շնորեցին խորենացու հուշամեդալ, հա, թե հուշամեդալ մեդալ, այո, ինչպես եղավ այդ process-ը, կպատմես
Չատի տարքի է։ Երևի սպասելի էր, թե անսպասելի էր։ Անսպասելի էր եւ շնորհակալություն ուզեմ հայտնում, որ իրոք ոնց որ դուք եք ասում, գնահատեցին եւ ազդեցին այդ մեդալը եւ ես մեկ անգամ ինձ ավելի պարտավորացնում եմ, որ ես ավելի շատ լուրջ բարապեմ եւ վերաբերում այս հարցին, այս գործիքին երաշցանը։ Ուրեմն շնորհակալություն ուզեմ հայտնում։ Նախքան մեդալը չէր պարտավորացնում։ Պարտավորացնում էր, դե երևի հիմա ավելի եմ պարտավորվում, որ իսկ կոչումների առումով կա կոչում երաշտական բնակավարում, որից է մի կոչում կա, թե դա էլ է անսպասելի եւ կդառնա շուտով սպասելի։ Դե երևի սպասելի կդառնա, բայց այդ ուժը մեդալը, որ կա, վաստակավորից ասեմ, որ բարձր է։ Եվ դուք էլ գիտեք դրա մասին։ Հասկանալի է։ Իսկ երաշտական ինչ խմբերի հետ հասարակ գործունեությունը ծավալում։ Ինչ երաշտական խմբերի հետ էս աշխատանք տանում։ Կոնկրետ դու անհատ ես քո երաշտական գործիքով, բայց երաժիշտներ կան, որ խմբերի հետ էս մասնակցում։ Ես տարբեր երաժիշտների հետ եմ գործունեություն ծավալու, տարբեր համագործակցում։ Խմբեր, որոնց որ ես հրավիրվում եմ, համագործակցում ենք իրար հետ։ Ինչ համարներ որ պետք է ես կատարելու, միանշանակ իրանց։ Իսկ համերգային ծրագրերում լինում է, որ հարմոնի կարիքը լինում է առհասարակ։ Լինում է, իհարկե լինում է։ Համերգային ծրագրերով տարբեր երկրներում ենք եղել, տարբեր խմբերի հետ։ Եվ անգամ օտարների հետ։ Իհարկե։ Եվ ցանկությունս նորից վերադառնանք այդ խոսակցությանը, ցանկությունը շատ մեծ է, որ մեր ջազի հետ, ջազ բենդի հետ, ունենամ իմ տեսայերիզը։ Իսկ համադրվում է հարմոնը ջազի հետ։ Դե պիտի համադրությունները կատարենք, պիտի այնպես անենք, որ ամեն ինչ նորմալ լինի։ Դա արդեն հասկանալի է, դա վարպետության խնդիր է, դա իմ գործը չէ։ Իմ գործը խոսալն է։ Ողջույն։ Գուդ, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ձայնասկավառակները Հայաստանի երևի բոլոր խանութներում որտեղ վաճառվում են, հա՞։ Իհարկե։ Օքեյ, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, տիկին։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, սիրելիս, լսում եք։ Գրիշա ջան, շնորհավորում եմ նախ 27-28-ի կապակցությամբ այսօր մեր հաղթանակի։ Այո, շնորհակալություն, մեր անկախության առաջին հանրապետության անկախության տոնակատարությունն է։ Այո, շնորհավորում եմ բոլորի մեր ազգին։ Շնորհավորում եմ ձեզ։ Ձեզ հաղորդումները շատ-շատ ենք մենք սիրում, երբեք բաց չենք թողնում։ Խնդրում ենք, որ միշտ ունենաք, երբեք ընդմիջումներ չտաք։ Դե մենք ենք մարդ, երբեմն լինում են ընդմիջումներ։ Ճիշտ է, հանգստանալ պետք է, այդ ամեն դեպքում մենք ցանկալի է, որ միշտ ենք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն շնորհավորում եմ ձեր բոլոր հյուրերին, որովհետև իրանք արվեստագետի անձնավորություններ են, բոլորը անխտիր լավն են, բոլորը։ Շնորհավորում եմ այսօրվա պահով Գագիկ Ստեփանյանին սքանչելի գործիքի համար, հնչյունային ձայնային լսելու համար մի արտակարգ է։ Քիչ առաջ պա կատարած երաժշտությունը մեր ուղակի սիրտը փլեց։ Մենք հիշեցինք մեր, երբեք իրեն չենք մոռանում, ինքը կա բոլորիս հոգում ու սրտում, Արամաս Ադրյանը։ Երաժշտությունը լսեցին եւ շատ-շատ ուրախ ենք։ Թանկանում ենք Գագիկ Ստեփանյանին մեծ դպրոցի ուսուցիչ լինի, ունենա շատ-շատ ծանոթ, որպեսզի կարողանա այս գործիքն էլ աշխարի բոլոր մասերում հնչի մեր հայ ցորտների, զավակների կողմից եւ հայկական դրամատուրգությամբ։ Իհարկե։ Դա շնորհակալություն, տիկին, շնորհակալություն ձեր ջերմ խոսքերի համար։ Քանի որ խոսեցինք Արամաս Ադրյանի մասին, առիթ եղել է նվագել նրա հետ։ Արամաս Ադրյանը իհարկե եղել է։ Իր այդ ցավալի այդ վաղճանից մի տարի առաջ իհարկե ինքը Հայաստանում էր եւ այնտեղ իրար հետ համագործակցել ենք, Գրիշա ջան։ Ես գիտեմ, որ դու նաև համագործակցել ես նրա որդիների հետ, անձամբ Տիգրան Ասատյանի հետ, Տիգրան Ասատյանի հետ հիմա լինում են Լևոն հետ, Աբրահամյանի, իհարկե։ Իսկ տղաներին ես շատ սիրում, հարգում եմ, քանի որ այնտեղ ձայնասկավառակի մեջ բան հարցրեցին, չպատասխանեցի,
ես տղաների մոտ եմ հյուրընկալվել, տղաների մոտ եմ եկել։ Իդեպայ ձայնագրությունը նրանց հետ կապված է։ Ձայնագրությունը նրանց հետ կապված չէ, բայց ես աշխատել եմ, որ անպայման այդ ձայնադրանի մեջ լինի, CD-ի մեջ զետեված լինի, ամենաառաջինն է գրված Սուրբ Սարգիսը։ Եվ իրոք ես զգում եմ, որ այստեղի ժողովուրդն էլ շատ սիրում են, շատ-շատ։ Բառեր լսեցիք։ Մենք շատ հաճախ ենք լավ բառեր լսում կապված Արամ Ասատրյանի հետ և դա մեզ շատ է ոգևորում և առանձնահատուկ մենք ապրում ենք նրանունը մեզ սրտերում պահելով, բայց հետաքրական է, Տիգրանի հետ էլ ես համագործակցում ասեցիր, ում հետ էր ավելի հեշտ աշխատել, Արամիտ է Տիգրանի։ Տիգրանը պահանջ… Լևոնը երևի։ Երկուսով էլ շատ պահանջկոտ են, ահավոր պահանջկոտ են ու դա շատ ողջունելի է, շատ եմ հարգում։ Ու պունկտուալ են ահավոր։ Եվ նաև գիտեմ, որ բազմաթիվ մեր երաժիշտների հետ էս համագործակցում, չկենտրոնանանք մենակ նրանց վրա և գիտեմ, որ… Բոլոր հետ էլ համագործակցում եմ, բայց քանի որ խոսակցությունը եղավ Տիգրանի Լևոնի մասին, ես ուզում եմ, քանի որ առիթ հանձնվել այս տաղավարից ասելու, որ մեծ աշխատանքներ եմ ես տեսնում և օգուտ բոլորի։ Դա լավ է։ Ամեն ինչից սկսած դու լավ գիտես, թե հակուկապից, թե երաժշտության մատուցման ձևից, թե այդ բազմահազարանոց այդ ժողովուրդը ոնց են մի երաժշտության տակ այդ քնուրը խանում ու դա շատ ողջունելի է։ Կարևոր է, որ մարդկանց ուրախություն ենք պարգևում։ Ահա որ ուրախություն։ Տրամադրություն են հաղորդում։ Լավ, որ երաժշտություն ենք վայելելու հիմա։ Մի ուրախ բան լսենք։ Իհարկե, այո։ Ես առաջարկում եմ ևս մեկ անգամ ողջունենք այս հրաշալի գործիքի անզուգական հնչյունները, սիրելի բարեկամներ, և միասնաբար ունենանք լավ տրամադրություն և կարևոր է, որ ուղղակիորեն վայելենք և այդ ամենը անենք հենց մեր տաղավարում, հենց այսօր, մայիսի 28, առաջին հանրապետության անկախության տոնակատարության հետ կապված, ձեր ընտանիքներում թող միշտ լինի լավ տրամադրություն և այս երաժշտական համարը նույնպես բոլորիս համար է։ Thank you.
Bravo, ես կարծում եմ ամեն ինչ շատ համաչափ է եւ տեղին եւ իհարկե այս երաշխտությունը շատ անգամ մեր արվեստի վաստակավոր գործիչներն օգտագործել են այս պարարվեստում եւ իհարկե Հայաստանի պայպիտականը եւ ժամանակին պարում էր հենց այս երաշխտության ներքո եւ բնականաբար աշխարհը շրջում եւ հիացմունք առաջացնում։ Իդեպ պարարվեստի ներկայացուցիչները օգտվում են ձեր զանասկավարակներից, վերցնում են ձեր գործերը, բեմադրում են եւ այլ եւ այլ։ Առանց տանջվելու, մենք նվագում ենք իրենք օգտվում են։ Առանց տանջվելու շատ լավ է, մենք նվագում ենք իրենք օգտվում են։ Բնականաբար իրենք էլ տարածում են այդ երաշխտություններն աշխարհով մեկ։ Ողջույն։ Ողջույն ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ձեզ ճակատիդ։ Ուզում եմ որ իմանամ այս ուրախ տոնին, որ առաջի հանրապետության օրն է, ինչու հայոց դրոշը չեք դրել սեղանին։ Ինչու հայոց դրոշը չենք դրել սեղանին, այ լավ նկատողություն է։ Շատ լավ նկատողություն է, բայց բացարձակապես մեր սեղանին այդպիսի բաներ չենք դնում, հաշվի կառնենք հաջորդ անգամ, հարգելի պարոն, չենք մտածել դրա շուրջ, կներեք, երևի վրիպում է։ Այո, շնորհակալ, մերսի։ Չենք մտածել, շատ շնորհակալություն, կներեք։ Հաջորդ անգամ հաշվի կառնենք, բնականաբար, բայց եթե տեսնում եք մեր սեղանին, բացի իմ աշխատանքային պրոցեսից ոչինչ ավելորդ չկա, թեև հայոց դրոշը դա սրբություն է, պետք է լիներ, բայց ինչևիցե։ Հիմա մեզ մոտ գովազդային կարճ դաթար է, որից հետո ես խոստանում եմ մեր սեղանին կլինի հայոց դրոշը։ Դե ինչ, Կարպրոսկի այն գլենդել, գովազդ մեր եթերում։ Այ մարդ, էդ ինչ ես անում։ Օրի օգնի։ Այ մարդ, միացելը բացատրի ինչի համար եք զրում։ Ովանդ հասկանես, որ սրա համար Կարպրոսկիան $3,000 փող է տալիս։ Այդ փող դնին դաուն, որ մի հատ շքեք կիա մեքենա կառնի։ Սրա համար 3,000? Դե հրի։ Carpro sells for less. CARPROS. Միայն եւ միայն մեկ անուն՝ Քամրանե Յադիդի 818-999-9999։ Ուշադրություն, եւս մի ձեռք Pure Water ընկերության կողմից։ Ընդամենը 15.99 ամսական կարող եք տիրանալ մաքուր անարատ ջրին ձեր սեփական աղբյուրից։ Անսահման օգտագործում ամբողջ սննդի բնակավարում։ Ազատեք ձեզ ծանր հոգսից, անվերջ ջուր գնելու եւ ծանր շշերի տեղափոխելու աշխատանքից։ Միներալներով հարուստ եւ համեղ ջուրը ձեր առողջության գրավականն է։ Հին Երևանը նոր առաջարկով։ Այսուհետ Old Yerevan ռեստորանում ձեզ սպասվում են հաճելի երաժշտական երեկոներ Նաիրատեր Կարապետյանի, Արինե Մովսիսյանի եւ Վարդանի հետ միասին, հյուրընկալ եւ յուրօրինակ սրահ։ Իսկ ուտեստերի համի մասին հարցրեք հարևաններին։ Old Yerevan ռեստորանը տարեկան։ Ուշադրություն, Շահավետ առաջարկ ERTN Շանթ հեռուստաընկերության գովազդատուներին 20% զեղչ 12 շաբաթով պայմանագրեր կնքելու դեպքում, եւս 20% զեղչ գովազդն առանց միջնորդի տեղադրելու դեպքում, իսկ Շանթ KVMD ERTN Pan Armenia հմե գովազդային փաթեթն ընտրելու դեպքում 50% զեղչ։ Մարամասների եւ գովազդը մեր եթերում տեղադրելու համար զանգահարել 310-720-8808։ Луиза Нерсисяна, Рафаэль Ирановсяна, Арфи Гаприеляна, Сос Джанибекяна. Хэмтрум эм кез, ари чи крвэн. Асэци боч ми тэгэл чэс гнал лу. Сергей Даниэляна, Андрани Харуцюнянну, Гриша Агаханяна, Скотч энд Виски, Зварчали кино катагэргуцюну. Ереванян премьера айц Амми Чапэсэто, Лос-Анджелесу, ERTN Татрону. Арэстун, атэ гэшану. Երեկությունների եւ տոմսերի համար զանգարել 818-484-5555։ Շտապեք տեսնել այս գեղեցիկ աստղաբույլի մասնակցությամբ նոր կինո կատակերգություն։ Scotch and Whisky. Universal Travel and Tours ճամփորդական այս հզոր հաստատությունը կատարում է վիզաների ձևակերպում եւ առաջարկում է հարմարավետ շրջագայություն աշխարհի ցանկացած ուղությամբ. Հավայ, Մեքսիկո, նավային շրջագայություն, հանիմունի փաքեջներ եւ այլն։ Իսկ Հայաստան մեկնողների համար հատուկ զեղչեր։ Ձեր տրամադրության տակ են վարձով տրվող մեքենաներ, առաջնակարգ հյուրանոցներ, առանձնատներ կամ կոտեջներ հայրենիքի գեղատեսիլ վայրերում։ Հաստատության կենտրոնները գտնվում են Գլենդելում, Հոլիվուդում, Նորթ Հոլիվուդում, Վեննայսում եւ Սակրամենտո քաղաքներում։ Universal Travel and Tours, լավագույններից լավագույնը։
Սիրելի բարեկամներ, մենք քիչ առաջ գովազդների ընթացքում, գովազդային դատարի ընթացքում հերոստատիտողների հետ ենք խոսում, բայց ինչու, որովհետև տվյալ պահին մենք երաժշտություններ ենք ըմբոշնելու եւ իհարկե երաժշտություն ենք ըմբոշնելու եւ ժամանակ չունենք հերոստատիտողների կապ ստեղծելու։ Խնդրեմ, մենք Հայաստանի դրոշը արդեն հասցրեցինք տվյալ պահին, որ լինի մեր սեղանին եւ նրա հետ միասին նաեւ Միացյալ Նահանգների դրոշն է, այնպես որ այս երկու բարեկամական պետությունների կապը թող միշտ հաստատվի եւ կամուրջը միշտ հավերժ լինի։ Universal Travel and Tours հաստատության մասին եմ ուզում խոսել եւս մեկ անգամ հիշեցնելով, չվերթելու այդ կապված, կարող եք միշտ բավականին մատչելի արժեքներով տոմսակներ ձեռք բերել այս ընկերությունից զանգարելով 818-240-2121 հեռախոս 244-0202 կներեք ՏՏՏՏ։ Եվ իհարկե իմ շատ սիրելի բարեկամներ, Scotch and Whisky, այսպիսի ֆիլմ, գերվեստական ֆիլմ, որը բավականաչափ հետաքրքրական է եւ իհարկե կոմեդիայի ժանրից, ծիծաղի լայն հնարավորություն, ամսի 29-ին RTN դահլիճում զանգարեք Թոմսերի համար 818-444-5555 հեռախոս համարով։ Մենք գովազդի ընթացքում խոսում էինք ժողովրդի հետ եւ խնդրեցին Գագիկ Ստեփանյանից եւս մեկ երաժշտական համար, դե ինչ չմերժենք ժողովրդի ցանկությունը, կատարենք եւս մեկ երաժշտական համար, որով էլ եւ կավարտենք մեր ծրագիրը, մեր երաժշտական համար այնքան տևողությամբ կհնչի, մինչեւ որ մեր ծրագիրը կգնա ավարտին։ Այնպես որ ես ուզում եմ բարեմաղթանքներով եւս մեկ անգամ հղել իմ խոսքերը ժողովրդին եւ ասել շնորհավոր կրկին անգամ ձեր տոնը, շնորհակալություն Գագիկ Ստեփանյանին մեր շոու տաղավարում գտնելու համար։ Շնորհակալությունս հայտնում։ Եվ իհարկե բարին ընձեզ, իմ շատ սիրելի բարեկամներ, ունեցեք միշտ լավ տրամադրություն եւ ուրախ եղեք։ Դե ինչ, վայելենք այս երաժշտությունը։